Սիրելի նոյեմբերյանցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորին։ Ժորժ ջան, շատ կարևոր է արձանագրել, թե ընթացիկ փուլում ինչա տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում եւ մենք հիմա որտեղ ենք գտնվում։ Մենք գտնվում ենք որակապես նոր պետություն կառուցելու շրջափուլի մեջ։ Մենք արդեն իսկ մուտք են գործել որակապես նոր պետություն ունենալու տրամաբանության մեջ։ Ինչով է արտահայտվում որակապես նոր պետությունը։ Որակապես նոր պետությունը սկսենք ամենաթարմ օրինակից։ Արտահայտվում է որակապես նոր բանակով։ Դուք մայիսի 28-ի զորահանդեսը տեսել եք, տեղյակ եք ինչա կատարվում։ Եվ ինչ տպավորություններ ունեք։ Ինչքան է լավ ձեր տպավորությունները, այդքան ծափ տվեք, ինչքան լավ է, այդքան է ծափ տվեք։ Խոսքը որակապես նոր բանակի մասին է, եւ որակապես նոր բանակ նշանակում է որակապես բոլոր առումներով, եւ սպառազինությամբ, եւ տեխնիկայով, եւ բովանդակությամբ, եւ զինվորով, եւ սպայով, եւ այդպես շարունակ։ Այն ինչ դուք տեսել եք մայիսի 28-ին, զորահանդեսի ժամանակ ոչ մի հին տեխնիկա, այնպիսի տեխնիկա, որը ուրիշի կողմից օգտագործվել է եւ օգտագործվելուց հետո փոխանցվել Հայաստանի Հանրապետությունում, այդպիսի թեկուզ մի միավոր տեխնիկա չի եղել։ Ամբողջ ինչ որ դուք տեսել եք, բոլորը արտադրված են Հայաստանի Հանրապետության համար եւ գործարաններից ուղիղ մատակարարվել են Հայաստանի Հանրապետությանը։ Եվ սա շատ մեծ եւ կարևոր անկյունակարային ձեռքբերում է։ Եվ մենք շարունակելու ենք մեր բանակի հետագա զարգացումը նույն տեմպերով, բայց շատ կարևոր է արձանագրել, թե մենք ինչու եւ ինչպես ենք, ինչ տրամաբանությամբ ենք զարգացնելու մեր բանակը։ Մեր բանակը զարգանալու է տրամաբանությամբ, որ ինքը ունի մի եզակի խնդիր՝ Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքի պաշտպանությունը։ Եթե այս տրամաբանությունից դուրս գանք, մենք մեծ ռիսկերի տակ ենք դնելու առաջին հերթին բանակը։ Որովհետև այն ժամանակ, երբ որ մենք այս տրամաբանությունից դուրս էինք, զենքի մատակարարումը օգտագործվում էր այդ թվում մեր նկատմամբ ճնշումներ գործադրելու համար, այդ թվում Հայաստանի խոցելիությունները մեծացնելու համար։ Այսօր մենք, ինչ որ դուք զորահանդեսում տեսել եք, 7 տարբեր երկրների արտադրության սպառազինություն եւ տեխնիկա, 7 տարբեր երկրների։ Եվ սա այն բանի շնորհիվ, որ Հայաստանի Հանրապետությունը վարում է իրական Հայաստանի գաղափարախոսության վրա հիմնված քաղաքականություններ։ Ինչ նշանակում իրական Հայաստանի գաղափարախոսության վրա հիմնված քաղաքականություն։ Մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը 29743 քառակուսի կիլոմետր է եւ դրանից ավել եւ նաեւ դրանից պակասի, մենք դրանից ավելի խնդիր չենք դնում եւ դրանից պակասի հետ բնականաբար չենք կարող համաձայնվել։ Եվ հետեւաբար Հայաստանի Հանրապետությունը անկախություն ստացել է Խորհրդային Միության, Խորհրդային Հանրապետություն որպես եւ անկախ Հայաստանի տարածքը ճշգրիտ նույնական է Հայաստանի Խորհրդային Հանրապետության հայկական ԽՍՀ տարածքի հետ։ Եվ առաջիկայում սահմանազատման գործընթացով մենք այս իրադրությունը պետքա վերջնականորեն ֆիքսենք։ 29743 քառակուսի կիլոմետր։ Սահմանազատումը պետքա շարունակվի հյուսիսից հարավ։ Եվ դուք գիտեք, որ մենք ունենք սահմանազատման ոչ պրոբլեմատիկ հատվածներ, մենք ունենք սահմանազատման պրոբլեմատիկ հատվածներ։ Որոնք են պրոբլեմատիկ հատվածները։ Պրոբլեմատիկ հատվածները նրանք են, որոնք եռանկյունիների նման այս տարածքում մենք երկու եռանկյունի ունենք։ Մի հատը մեր եռանկյունի մխրճված իրանց տարածքի մեջ, մի հատը իրանց եռանկյունի մխրճված մեր տարածքի մեջ։ Հիմա այս տրամաբանությամբ ոնց պետքա տեղի ունենա սահմանազատում։ Մենք նաև ունենք Արցվաշենի հետ կապված խնդիր, որը մեր ինքնիշխան տարածքի մաս է։ Եվ եթե ես ուզենամ չնայած ինչի պիտի ուզենամ, Արցվաշենի թեմայից չեմ կարող հրաժարվել։ Բայց հիմա
այս բոլոր թնջուկները ինչպես են լուծվելու։ Երկու ռեժիմ կա, արդյոք Հայաստանը եւ Ադրբեջանը ուզում են սահմանազատման արդյունքում իրար համար խնդիրներ ստեղծել։ Եթե ուզում են իրար համար խնդիրներ ստեղծել, դա մի ռեժիմ է։ Եթե ուզում են լուծել խնդիրներ այնպես, որ առաջկա 100-ամյակներում ընդհանրապես այդ թեմաները փակվեն եւ չվերադառնանք մենք այդ թեմաներին, ուրեմն պետքա գտնենք փոխադարձ ընդունելի լուծումներ։ Իմ ընկալումը հետևյալն է, ես գոնե այդպես եմ տրամադրված եւ իմ ընկալումն այն է, որ Ադրբեջանն էլ կարծես թե այդպես է տրամադրված, որ մենք լուծենք խնդիրները։ Ինչ է նշանակում լուծենք խնդիրները։ Մենք այսօր գետնի վրա իրականում ապրող մարդկանց համար առանց խնդիրներ ստեղծելու լուծենք բոլոր խնդիրները, որ երկու երկրների խորհրդային միությունում արկա տարածքները ճշգրիտ ֆիքսվեն եւ դրանով մենք հարատև այդ թեման փակենք, որպեսզի ապագայ սերունդը այլևս պիտի չվերադառնա որևէ բլուրի, որևէ տարածքի, որևէ եռանկյունու համար կռվի թեմային։ Այսօր է պետք լուծել այդ հարցը, այդ պատմական հնարավորությունը եւ ես իմ վրա վերցրել եմ այդ պատասխանատվությունը, հասկանալով թե դա ինչքան դժվար է, բայց ես վերցրել եմ այդ պատասխանատվությունը, որ այս սերունդը այս նոր կետի վրա կներեք արտահայտությունը տեղապտույտի մեջ չհայտնվի։ Մենք 30 տարի անընդհատ նույն կետով պտտվել ենք։ Մենք մեզ անընդհատ հույս ենք տվել, թե չգիտեմ, այս առնելու, այդ ամեն ինչը եղել են սին հույսեր։ Եվ ես 2024 թվին կայացրել եմ սկզբունքային որոշում, որ Ղարաբաղի շարժումը մենք պետքա չշարունակենք։ Եվ այդ որոշման արդյունքում է, որ արդեն 2 տարի Հայաստանի սահմանին մենք ոչ զոհ ունենք, ոչ վիրավոր։ 0 զոհ, 0 վիրավոր։ Բայց եկեք պատկերացնենք նաև, ենթադրենք մենք շարունակում ենք Ղարաբաղի հարցը։ Ինչ է լինելու, կամ ինչ է լինելու։ Լինելու են մեծ ու փոքր պատերազմներ, մեծ կամ փոքր պատերազմներ, ամեն տարի զոհեր եւ վիրավորներ եւ դատարկվող սահմանամերձ գյուղեր։ Բերթավան համայնքում եմ այսօր, կողբ համայնքում 1000-ից ավել տուն կա, 1500, ասում եմ 1991 թվականից մինչև 2022 թվականը քանի տունա կառուցվել կողբում։ Ասում են դե երևի 2-3, 2022 թվականից հետո քանի տունա կառուցվում։ 300 տունա կամ 300 տան քվոտա ունի կարճ ասած կողբ գյուղը 16 միլիոնի ծրագրով։ Եվ մարդիկ իմիջայլու ձեզ մի բան ասեմ, նույն ոսկեպարում 22 թվի այս սահմանազատումից առաջ մի քանի հոգի էր, որ 16 միլիոնի դրամով ծրագիր էր վերցրել։ Բայց սահմանազատումից հետո էապես փոխվեց, որովհետև մարդիկ հասկացան, որ ոչ խնդիրը մենակ տունը կառուցելը չի, խնդիրը տանը ապրելն է, որովհետև ոչ մեկ չի կառուցի տուն, եթե վստահ չի, որ այդտեղ ապրելու է։ Այսօր կողբի ժողովուրդը վստահ է, որ ապրելու է կողբում։ Դրանից 2022-ից առաջ, մի րոպե, 2022 եւ պետությունն է վստահ։ Եվ դրա վկայությունը 300 կառուցվող տունն է Բերթավանում եւ կողբում։ Բայց այսօր մարդիկ գնում են մտնում են կողբ եւ Բերթավան, նոյեմբերյան, ասում են Թուրքիա համար եք սարքում։ Որտեղ եք դուք տենում այդ տների սեփականատերերի մեջ։ Ում են նրանք նայում եւ չեն տեսնում Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Այն մարդիկ, ում համար Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը պատահականության բերում է, բարձր այդ մարդիկ Հայաստանի քաղաքացուն չեն տեսնում։ Բայց այսօր մեր ռազմավարությունը հետևյալն այլ եմ ասում, ենթադրենք մենք Ղարաբաղի շարժումը շարունակում ենք։ Ընդ որում այո, ես եմ ասում դա, մի մարդ, որ այո, ես եմ ասել, որ Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ինչ եմ ասել, որովհետեւ նվիրված եմ եղել այդ գաղափարին, անմնացորդ։ Հայաստանի ղեկավարներից որի երեխենա տղենա ծառայել Ղարաբաղում, որի տղենա ծառայել Ղարաբաղում, Ղարաբաղցիների տղերքը Ղարաբաղում չեն ծառայել, Ղարաբաղցիների տղերքը Ղարաբաղում չեն ծառայել։
Այո, ես նվիրված եմ եղել այդ գաղափարին։ Ես բանը, ես վերջերս Երևանում այդ պատմությունը հիշեցի։ Մենք ընկերներով բանի կարծեմ նոյեմբերյանի սարն էլ այնտեղ։ Ուրա Հայկը։ Ղալումյանը ուրա։ Կարծեմ նոյեմբերյանի սարը Կիրանցի սարին մոտիկա, Կիրանցի սարը։ Այն բանից են կողմ։ Մոտիկա, չէ։ Այնտեղ թավ անտառ կա։ Մի օր ընկերներով որոշեցինք, ասենք, պետք է գնանք այդ անտառը սենց տանք զբոսնելու համար, տանք անցնենք։ Վերջը արդեն ինչքան ենք, մեծ տղերք էինք, 16-17 տարեկան, ահագին մեծ էինք։ Մտանք այդ անտառը, քայլում ենք, դե քայլում ենք, ասում ենք անտառը, մենք ասել ենք գնում ենք անտառում բան անելու, զբոսնելու։ Մենք այդ անտառը սկսում ենք մտնել, Իջևան անտառ շատ կա, մենք անտառը մեզ անծանոթ չի, բայց այդ թավության անտառ չենք տեսել, մտել ենք անտառը, քայլում ենք այդ օրը ցերեկ առավոտը, տենում ենք սկսում ենք մտնել, այսինքն տենում ենք այդ բանի խոտը, բանի այդ լիանաները եւ այլն, տենում ենք կամած սկսում է բարձրանալ, տենում ենք մեծանում է, տենում ենք մթնում է, տենում ենք դառավ մարդաբոյ, տենում ենք մարդաբոյից մեծացավ, բայց տղեկ ենք իրար ասել ենք պետք է գնանք այս անտառով պետք է մտնենք այն մի ծերով իբր տեղ ենք գնում անտառի այն մի ծերն է պետք է գնանք բայց քանի գնում ենք զգում ենք որ այս անտառը կենթանիների հետքեր են երևում արդեն գրմռոցներ են երևում բան են անում բայց դե տղեկ ենք իրար ասել ենք որ պետք է ստեյց մտնենք ընդեից անցնենք բայց ակնհայտ է որ անիմաստ է ոչ խելացի բան ենք ասում բայց առավոտ պայմանավորվել ենք որ գնում ենք անցնելու Մեկ էլ X պահի մեկը ասեց հոպ տղեկ հետ պետք է դառնանք ու երկար ժամանակ ոչ մեկ դա չէր ասում որովհետև մտածում էր որ այս տղեկ կմտածեն որ ինքը վախկոտ է բայց երբ որ այդ մեկը ասեց հետ պետք է դառնանք բոլորի ուսերից ոնց որ քար ընկավ որովհետև դու երբ որ գնում ես հասկանում ես որ քո դրած խնդիրը սխալ է պետք է ուժ ունենաս ասելու որ խնդիրը դրված սխալ է Եվ հետ դառնաս, ես դա արել եմ վերցնելով իր վրա այդ պատասխանատվությունը, որովհետև հասկացել եմ, որ այդ ճանապարհը ոչ մի տեղ չի տանում, Եվս 30 տարի Հայաստանը առնակամ ալնելու և արդյունքում մենք պետությունը կորցնելու ենք, ինչպես տասնամյակներ դարերում տասնյակ անգամներ մեզ այդ տեղի ունեցել։ Այսօր մենք այդ ճանապարհը վերանայել ենք եւ մեր պետության առաջ բացել ենք անձայրացիր հեռանկարներ։ Այսօր Հայաստանը կոնֆլիկտի փակ ուղուց վերածվում խաղաղության խաչմերուկի։ Ընդամենը օրեր առաջ Միացյալ Նահանգների հետ թրիփ նախագծի իրագործման համաձայնագիրը նախաստորագրեցինք։ Եվ այնտեղ արձանագրվեց ամենակարևոր բանը 5 տարի մեզ ասում են որ մենք միջանցք ենք տալիս ստորագրվեց հրապարակվեց թուղթը արձանագրվեց որ թրիփ նախագիծը իրագործվելու է Հայաստանի ինքնիշխանության տարածքային ամբողջականության իրավազորության շրջանակում Այս նախադասությունն էլ հերիք չէր մի հատ էլ ուրիշ նախադասություն մտավ որ թրիփ նախագծի իրագործման բոլոր գոտիների նկատմամբ Հայաստանի Հանրապետությունը պահպանում է լիարժեք ինքնիշխանություն, տարածքային ամբողջականություն, իրավազորություն։ Ով պետք է պատասխան պահանջի այն մարդկանցից, ովքեր ասում են, թե մենք միջանցք ենք խոստացել, միջանցք ենք տալու։ Այդ մարդկանցից դուք պետք է պատասխան պահանջենք, որովհետև եթե մենք այդ ճնշումներին տրվեինք, այսօր մենք ունենալու ենք Սյունիքի մարզը օտարված Հայաստանի Հանրապետությունից։ Մեղրին տվողները մեզ մեղադրում էին Սյունիքը տալու մտադրության մեջ։ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած թիմը, որ այս պատերազմի եռագլուխ կուսակցությունն է, հրապարակված է, գնացեք նայեք մեղրի հանձնման տարբերակը։ Ղարաբաղ ասելով Հայաստանի կեսն էին դրել սակարկության մեջ։ Եվ ես առերեսվել եմ այն փաստին, որ Ղարաբաղը ընդամենը դրված է որպես գայթակղություն Հայաստանը կորցնելու համար։ Այդ ոչ մի տեղ չտանող ճանապարհից, այո, ես Հայաստանը դուրս եմ բերել եւ պատերազմի փակուղուց Հայաստանը դառնում է խաղաղության խաչմերուկ եւ սա իմ ամենամեծ ձեռքբերումն է։
Այդ մարդիկ չէին, որ ասում են ոսկեպարի եկեղեցին տալիս են թուրքերին։ Այդ մարդիկ չէին, որ ասում են Կիրանցը տալիս են թուրքերին։ Այդ մարդիկ չէին, որ ասում են ոսկեպարի կեսը անցնում է Ադրբեջանին։ Հիմա ոսկեպարը սամանը գծած է, գնացեք նայեք, ինչ է ադրբեջանցիներին տրվել։ Խորհրդային Հայաստանով ֆիքսված ոսկեպարի մի միլիմետր հող, սիրելի նոյեմբերանցիներ, Ադրբեջանին տրվել է, մի միլիմետր հող Ադրբեջանին տրվել է։ Կա տենց բան։ Ասում են Բաղանիսը տալիս են, Բաղանիսի հողերը տալիս են։ Բաղանիսի հողերից մի միլիմետր ադրբեջանցիներին տրվել է։ Սկզբից Բաղանիսի մեր սիրելի ժողովուրդը կանգնել էր, բողոքում էր, վերջում արդեն ինձ ասում են, բախի ես հատվածնել չեք մտցրել, բախի այդ հատվածնել չեմ, հիմա առաջիկայում կմտցնենք, հիմա էլի գալու են ասեն, որ թուրքերի համար են անում, ասում են տները թուրքերի համար են սարքում, Երևանում, Հանրապետությունում 57,000 ընտանիք 2018 թվականից էսկոմ Հայաստանում տարբեր ծրագրերով 57,000 ընտանիք դարձել է տանտեր Հայաստանի պետական բյուջեից մենք տարբեր ծրագրերով $1 միլիարդ աջակցություն ենք տվել, որ մարդիկ տուն ունենան, ասում են թուրքերի համար են սարքում այդ տունը։ Տավուշի մարզում Էսպայն 16 միլիոն ծրագրով 1931 հատ տուն է սարքում սահմանամերձ գյուղերում, այդ թվում Բերթավանում, Կողբում, Ոսկեպարում և Նոյեմբերանի սահմանամերձ գյուղերում։ Եվ մարդիկ նայում են այդ ամեն ինչին։ Եվ ասում եմ Սաֆարյան Բերթավանում պարզվեց Սաֆարյան ազգանունով տներ սարքող կան, ասում եմ այդ մարդիկ, քանի որ հայերենի տառերի կեսը չգիտեն, Սաֆարյան գրածը առաջ երկուսը մի կերպ կարդում են, շարունակությունը չեն կարում կարդան, մոտավորապես են ասում։ Էս է խնդիրը։ Այդ մարդիկ հանդես են գալիս իբր հայաստանյան առաքելական Սուրբ եկեղեցու պաշտպանության դիրքերից։ Ես այդ մարդկանց ասում եմ, Գալուգացու օլիգարխի, բանին, Քոչարյան Ռոբերտին, Մեկե Ծառուկյան Գագիկին։ Ասում եմ մտեք ուղիղ եթեր, Հայաստանի այդ առաքելական Սուրբ եկեղեցու արժեքները պաշտպանողներ, մտեք ուղիղ եթեր, առանց կողմնակի օգնության, ասեք, Աստվածաշունչը նոր կտակարանը ու ավետարանը իրարից ինչով է տարբերվում։ Մտեք ուղիղ եթեր։ Ով է հավատում, որ իրանցից որևէ մեկը կարա ասի Աստվածաշունչը նոր կտակարանը, ավետարանը իրարից ինչով է տարբերվում։ Այդ մարդիկ այսօր հանդես են գալիս, ասում են, մենք արժեքներն ենք պաշտպանում։ Դուք ինչ արժեք ունեք։ Դուք ինչ արժեք ունեք։ Այսօր այդ մարդիկ եկել են ասում են, ինչ քարտեզա կպցրե։ Փոխանակ ծովից ծով Հայաստանի քարտեզը կպցրի։ Ես ձեր ուշադրությունն եմ հրավիրում, ժողովուրդ, ձեզանից ով Եվրոպայում կամ չգիտեմ Էմիրություններում կամ Ամերիկայում տուն ունի։ Դուք տուն ունեք։ Հա, դուք մի հոգի Իսպանիայում, մի հոգի Իսպանիայում տուն ունի։ Ես ուշադրություն եմ հրավիրում, որ նրանք ովքեր ծովից ծով Հայաստանում են, Հայաստանի մասին են խոսում, ասում են, ես քարտեզը հանի ծովից ծով Հայաստանի քարտեզը կպցրու։ Նրանք բոլորը Եվրոպայում, Ամերիկայում, ուրիշ տեղեր լիքը տներ ունեն։ Եվ իրանք գիտեն, որ այս Հայաստանում իրանք Հայաստանից հեռանալու հնարավորության մասին երազելու են ու չեն կարալու Հայաստանից փախնելու մասին երազելու են ու չեն կարալու փախնեն եւ այդ իրանք տները ծախվելու են եւ պետական բյուջե են գալու մտնելու այդ դրա համար են մեզ մղում ծովից ծով Հայաստան մենք ասում ենք ոչ իրական մենք այլևս հայ ժողովուրդը պետքա պանդուխտի գաղթականի տրամաբանությունից դուրս գա մենք հայրենիք փնտրելու կարիք չունենք որովհետև Հայաստանի Հանրապետությունն է մեր երազանքների հայրենիքը, մեր ավետյաց երկիրը, եւ եթե Հայաստանի Հանրապետությունը ինչ որ մի բանով մեր երազանքներին չի համապատասխանում, մենք պետք է աշխատենք
եւ այն դարձնենք մեր երազանքներին համապատասխան։ Էսա նոր որակի պետությունը, որը մենք անվանում ենք 4-րդ հանրապետություն, որովհետեւ 4-րդ հանրապետությունը ոչ թե մակարման մասին է, այլ ապրելու մասին է։ Մենք մահ կամ ազատություն կարգախոսը փոխարինում ենք կյանքի պետություն կարգախոսով, կյանքի պետություն, որովհետև ինչի պետք է մենք մեր սեփական պետության մեջ առաջնորդվենք մահ կամ ազատություն կարգախոսով։ Մենք պետություն ունենք, մենք ազատություն ունենք, մենք անկախություն ունենք, եւ այսօր Հայաստանը պետությունը ավելի քան երբևէ, անկախը ավելի քան երբևէ, ինքնիշխանը ավելի քան երբևէ, անկախը ավելի քան երբևէ։ Եվ այս ընտրությունների հարցերի հարցը հետևյալն է. Հայաստանի ժողովուրդը արդյոք տերականգնելու իր պետությանը։ Ժողովուրդ ջան, Հայաստանի Հանրապետությունում ի վերջո հաստատված է խաղաղություն, եւ ես բոլորիդ շնորհավորում եմ խաղաղության առիթով, բոլորիդ շնորհավորում եմ խաղաղության առիթով։ Եվ մեր 9 ամսական խաղաղությունը նման է 9 ամսական երեխայի։ Այն տներում, որտեղ 9 ամսական երեխա կա, այդ երեխան այդ ընտանիքի ամենակարևոր անդամն է, այդ ընտանիքի ուրախությունը եւ երջանկությունը։ Բայց այդպիսին է խաղաղությունը Հայաստանի համար։ Բայց 9 ամսական խաղաղությունը 9 ամսական երեխայի հետ ունի մեկ ընդհանրություն եւս։ Եթե նրա նկատմամբ հոգ չտանենք, խնամք չտանենք, չի ապրի այդ երեխան։ Եվ էսա պատճառը, որ այս ընտրությունների հարցերի հարցը հետևյալն է, Հայաստանի ժողովուրդը տեր կանգնում է խաղաղությանը, թե տեր չի կանգնում խաղաղությանը։ Եվ եթե տեր է կանգնում խաղաղությանը, դրա լուծումը ու գործելակարգը մեկն է եւ շատ հստակ է։ Եվ ես այդ պատճառով բոլորիդ կոչ եմ անում, խնդրում եմ, հորդորում եմ 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր եւ գործել հետեւյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Բայց շատ կարևոր է արձանագրել, թե ինչն է պատճառը, որ քվեարկում ենք 16-ին, որովհետեւ սա աթոռի կռիվ չի, սա պաշտոնի կռիվ չի, սա պայքար է հանուն պետության, հանուն անկախության, հանուն ապագայի եւ հանուն խաղաղության։ Եվ շատ կարևոր է, որ ձեզնից յուրաքանչյուրը, որպես Հայաստանի քաղաքացի, իր ուժին առերեսվի։ Դուք պետք է առերեսվեք այն փաստին, թե ձեզնից յուրաքանչյուրը ինչքան ուժեղ է։ Եվ այդ ուժի համատությունը ցույց տալու համար ես ձեր ուշադրությունը հրավիրում եմ հետևյալ փաստին։ Այսօր ընտրություններին մասնակցում են մարդիկ, ովքեր 9 տարի առաջ որոշում էին ով բիզնես անի, ով չանի, ով արտահանի, ով չարտահանի, ով ներմուծի, ով չներմուծի։ Եվ բայց այսօր այդ նրանք ընդհանուր մարդկանց ճակատագրեր էին որոշում, բայց այսօր իրանք ոչ մի բան չեն որոշում։ Այսօր իրանք ոչ մի բան չեն որոշում 2018 թվականի հեղափոխության արդյունքում։ Իրանք ոչ մի բան չեն որոշում, բայց դուք որոշում եք ամեն ինչ։ Այդ թվում իրանք ճակատագիրն եք դուք որոշում։ Եվ իսկ իրանք ուզում են փողով ոչ թե ձեր ձայն, այլ ձեր իշխանությունը վերցնեն ձեր ձեռքից, որպեսզի վերադառնան Թալանի դարաշրջանի։ Այն դարաշրջանին, որ 18 թվից մինչև հիմա պետական բյուջե վերադարձված շուրջ 8 միլիարդ դոլար է էլի շարունակի հոսել իրանց գրպանը։ Այսօր այդ 8 միլիարդը հոսում է քաղաքացիների գրպանը, առողջության ապահովագրության տեսքով, թոշակների բարձրացման տեսքով, 300 դպրոց 500 մանկապարտեզի տեսքով, բանակի բարեփոխումների տեսքով։ Այսօր 18 տարեկան զինվորը գնում է բանակ, պաշտպան հայրենիացով պայմանագիր է կնքում, 300, 400, 500, 600 հազար դրամ վարձատրություն է ստանում։ Եվ եթե նախկինում ծնող մտածում էր իր երեխուն ոնց նասկի եւ քաղցրավենիք ուղարկի, այսօր պաշտպան հայրենիացի զինվորը իր տունն է պահում, իր հայրական տունն է պահում եւ մի հատ մարտական ծառայությունից դուրս քնում է իրանց տանը, գործի է գնում գալիս։
Եվ 5-ամյա պայմանագրային ժամկետը լրանալուց հետո մի հատ 5 միլիոն դրամ լրացուցիչ պատվովճար ստանալու։ Եվ հետևաբար մենք կանգնած ենք որակապես նոր պետություն ունենալու շեմին։ Մենք կանգնած ենք որակապես նոր անկախություն ունենալու շեմին։ Մենք կանգնած ենք խաղաղությունը ամրապնդելու եւ ապագան որոշակի արցնելու շեմին եւ այս ամեն ինչում շատ էական է, որ յուրաքանչյուր քաղաքացի արձանագրի, որ պետության ճակատագիրը, ընտրությունների ճակատագիրը, խաղաղության ճակատագիրը կախված է մի մարդուց, ընդամենը մի մարդուց, մի մարդ պետք է այդ հարցը լուծի եւ այդ մեկ մարդը դու ես։ Եվ այդ մեկ մարդը դու ես։ Եվ այդ մեկ մարդը դու ես։ Եվ այդ մեկ մարդը ինչքան էլ հեռու կանգնած լինես դու ես։ Եվ այդ մեկ մարդը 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 դու ես։ Ով այն մեկ մարդը, որ վերցնում է իր վրա պատասխանատվությունը պետության, ապագայի խաղաղության, անկախության համար, թող ձեր բարձրացնի այդ մարդը։ Թող ձեր բարձրացնի այդ մարդը։ Եվ այս մարդկանց հավաքական ամբողջությունն է, որ կոչվում է Հայաստանի Հանրապետության հպարտ, արժանապատիվ, պետականատեր ժողովուրդ։ Եվ ուրեմն ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, նոյեմբերանին, Տավուշի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, Փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ ենք ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, երկու հայտարարություն կարճ։ Ուրեմն այսօրվա Տավուշի մեր եզրափակիչ հավաքը տեղի ունենալու այսօր ուղիղ ժամը 20:00-ին ոչ մի րոպե ուշ եւ ոչ մի րոպե շուտ Իջևանի ազամտամարտիկների հրապարակում, որը տեղացիները գիտեն որպես դոկի հարակից հրապարակ։ Բոլորիդ հրավիրում եմ եւ մեծ հաճույք եւ պատիվ կլինի ձեզ տեսնել այսօր ժամը 20:00-ին Իջևանում մեր եզրափակիչ հավաքին կլինեն ելույթներ եւ կլինեն նաեւ ես էլ ելույթ կունենամ, բայց նաեւ կնվագեմ ձեզ համար վարչապետի հետ իրական Հայաստան, Հայաստանի Հանրապետություն երգը։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։